Խեղտվում եմ, թողեք։ Ոստիկաններն այսպես մի քանի հոգով գետնին են տապալել ու դաժան ծեծի ենթարկել Արմավիրի 38-ամյա բնակչին իր իսկ տանը։ Դիսս մի կողմ էին ֆռստում, մարմինս մի կողմ նստապավորություններ ոնց որ ուզում էին դիլ բանը, բայց քաշաներն է շատ գիտեն։ Սերգեյ Աբրահամյանը պատմում է, օրեր առաջ ոստիկանությունից ծանուցում է ստացել, որ պետք է որպես վկա բաժին ներկայանա, սակայն առավոտյան ուշ է արթնացել եւ քննիչին խնդրել է ավելի ուշ գնալ։ Ապրիլի 28-ի երեկոյան, երբ քննիչի մոտ է գնացել, նրան այլևս չեն ընդունել, իսկ հենց տուն է հասել րոպեներ անց ոստիկանները թակել են դուռը։ Դուռը բացում տեսնում մի խումբ ոստիկաններից բրցելով մտան ներս։ Մտաններ ուզում են կանդել են տանեն։ Ասում ինչի ամենակ ինձ ուզում կանդալեք, որ ես գալիս եմ։ Տարել են ոստիկանություն, ձեռքերս հետևիցս կանդալած, ոտքերս կանդալած, միջև ոսկորներս սխմած կանդալները։ Բերոնս լայն սկոչով թափանցիկ կապել ու գետին գցած ծեծի ենթարկել։ 8-ից 15 հոգի մոտավոր։ Ոստիկանների կողմից ծեծի ենթարկված տղամարդը չգիտի ինչու են իրեն որպես վկա հրավիրել ոստիկանություն։ Միայն գիտի, որ մի խանութից կատարված գողությանն առնչվող գործ է։ Իրեն ծեծի ենթարկելու պատճառը ոստիկանության Արմավիրի բաժնի պետի հետ ժամանակին ունեցած տարաձայնություններն են եղել։ Հիմա էլ հաշվեհարդար են տեսել իր հետ, պնդում է Սերգեյը։ Ասում է պետը տարիներ առաջ ձեռք է բարձրացրել իր վրա։ Միանշանակ հաշվեհարդարի հենց նպատակը եղել ու նպատակով ինձ ուզեցել են կանդել են տանեն ծեծի ենթարկել։ Դա 100%։ Նույն ոստիկանապետը այս անգամ ես շարանող մարդ չեմ, ընդհանրապես ինձ չի մոտեցել, մատով չի դիպչել, ձեռքերը խաչել եւ կանգնը նայել թե իր ենթականները ոնց են իր հրահանգով իսկ ծեծի ենթարկում ու զմայլվում էր։ Ներքին գործերի նախարարությունն ի պատասխան տարածված տեսագրության կատարվածի իրենց վարկածն է ներկայացրել։ Ըստ իրավապահների ոստիկանները նրան վարույթ իրականացվող մարմին հարկադրաբար ներկայացնելու մասին քննիչի որոշման հիմքով նրա տուն են գնացել։ Ցույց տվել որոշումը, ինչից հետո Սերգեյը ոչ պատշաճ վարք է դրսևորել, չընթերցվելով ոստիկանների օրինական պահանջներին։ Այնուհետև ոստիկանության ծառայողները կիրառել են ֆիզիկական ուժ եւ նրան հարկադրաբար ներկայացրել վարույթն իրականացնող մարմին։ Ոստիկանության ծառայողների գործողությունների իրավաչափությունն ուսումնասիրվում է ներքին գործերի նախարարության, ներքին անվտանգության ու հակակոռուպցիոն վարչության կողմից։ Տուժածի փաստաբան Արաղ Արագյոզյանն ավել բան չգիտի կատարվածի մասին, քան տուժածն է պատմում, բայց ոստիկանների կողմից քաղաքացուն ծեծի ենթարկելն անհամաչափ է համարում ու զարմանում նախարարության արձագանքից։ Առանց դուժողին լսելու, առանց ոստիկաններին լսելու, այսինքն մի քանի ժամում նկնում հայտարարություն է տարածում, որ իբրև ոչ իրավաչափ վարք է դրսևորել ոստիկանությունը կիրառելով ֆիզիկական ուժ։ Նախ եւ առաջ թե հարցեր արդյոք ոստիկանությունը կարող է դուժողին հանգստացնել, այդ իրավիճակը ի վերջո ոստիկանությունը նաեւ մարդու իրավունքներով զբաղվող կառույց է, որտեղ որ մարդու իրավունքները պետք է չխախտվեն։ Իսկ քաղաքացիները ոչ իրավագիտակից է կարող են չէ հանգստացնել այդ ամենը ոչ թե մի քանի հոգով բանություն կիրառեն։ Սերգեյը 3 միջադեպից 2 օր անց է հիվանդանոց գնացել ու բուժզննում անցել, բայց դեռ հայտնի չէ ինչ վնասվածքներ է ստացել, պատասխանին է սպասում։ Դեպքի օրը, երբ երկրորդ անգամ արդեն ոստիկանությունում են ծեծի ենթարկել, Սերգեյը խնդրել է շտապօգնություն կանչել, ոստիկաններն էլ իր խոսքով հրաժարվել են, ասել են ինքդ էլ կանչիր։ Տուժածը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել ոստիկանություն։